Bonjour, aujourd'hui on va apprendre le futur simple. Բարև ձեզ, այսօր միասին կսովորենք ապառնի անորոշ ժամանակաձևը. Futur simple. C'est un terme qui est employé principalement pour parler d'une action à venir. Ապառնի անորոշ ժամանակաձևը օգտագործում ենք խոսելով մի գործողության ժամանակ, որը պիտի տեղի ունենա, այսինքն գործողություն, որը կատարվելու է ապագայում. La formation, կազմությունը. Pour la formation de futur simple, on prend l'infinitif d'un verbe et on ajoute les terminaisons suivantes. Ապառնի անորոշ ժամանակաձևը կազմելու համար վերցնում ենք բայի անորոշ ձևը և ավելացնում ենք ներքունշյալ վերջավորությունները. AI, AS, A, ONS, EZ և ENT. Pour les verbes du premier groupe, on ajoute en général la terminaison à l'infinitif du verbe. Par exemple, on va conjuguer ensemble le verbe jouer. Առաջին խմբի բայերի ապառնի ժամանակաձևի կազմության համար մենք վերցնում ենք բայը և ավելացնում ենք արդեն նախկինում նշված վերջավորությունները. Որպես օրինակ, մենք կխորհրդանենք jouer բայը. Jouer նշանակում է խաղալ. Je jouerai, tu joueras, il jouera, elle jouera, nous jouerons, vous jouerez, ils joueront, elles joueront. En français, on a des exceptions. Ֆրանսերենում մենք ունենք բացառություններ. Le règle numéro 1. Կանոն համար առաջին. Le verbe en YER change l'Y en I devant E muet. Այն բայերը, որոնք վերջանում են YER վերջավորությամբ, Y-ը դառնում է I, Յո համար Յոյից առաջ. Եկեք նայենք. Essayer նշանակում է փորձել. Նայելով essayer բայը, մենք կհասկանանք կանոնի կիրառությունը. J'essayerai, tu essayeras, il essayera, elle essayera. Nous essayerons, vous essayerez, ils essayeront, elles essayeront. Mais faites attention, pour les verbes en AYER, il est permis de garder le Y. Exemple, balayer. Եկեք ուշադրություն դարձնենք. Այն բայերը, որոնք ավարտվում են AYER վերջավորությամբ, իրենք պահպանում են Y-ը, այսինքն փոփոխության չեն ենթարկվում. Կանոնից միայն շեղվում են երկու բայերը, որոնք ներքևում նշված են. Envoyer և renvoyer. Envoyer ուղարկել, renvoyer կրկին անգամ ուղարկել. Հաջորդ կանոնը, որը կապված է նորից առաջին խմբի բայերի հետ. En général, les verbes en ELER et ETER doublent la consonne L ou T devant une E muet. Այն բայերը, հիմնականում, որոնք վերջանում են ELER կամ ETER վերջավորությամբ, կրկնապատկվում են L-ն ու T-ն, Յո համար Յոյից առաջ. Եկեք միասին նայենք jeter բայը. On va conjuguer le verbe jeter ensemble. Jeter նշանակում է նետել. Je jetterai, faites attention de T. Tu jetteras, il jettera, elle jettera. Nous jetterons, vous jetterez, ils jetteront, elles jetteront. Seul verbe ne double pas le consonne et s'écrit avec un accent grave. Այստեղ տեսնում ենք մենք 10 բայեր, որոնք չեն կրկնապատկում իրենց L-ն ու T-ն, սակայն դրա փոխարեն ստանում են Յ accent grave. Acheter, sceller, ciseler, démanteler, écarteler, fureter, geler, marteler, moteler և peler. Maintenant, les verbes du deuxième groupe. Հիմա երկրորդ խմբի բայերի ապառնի անորոշ ձևի կազմությունը. Finir նշանակում է ավարտել. Je finirai, tu finiras, il finira, elle finira. Nous finirons, vous finirez, ils finiront, elles finiront. Երկրորդ խմբի բայերի խոնարհման դեպքում հնարավոր բացառություններ չկան և հիմնականում կատարվում են հենց
կանոնի հիման վրա։ Այսինքն վերցնում ենք բայի անորոշ ձևը եւ ավելացնում ենք ապառնի անորոշ ձևի վերջավորությունները։ Maintenant, les verbes du troisième groupe. Հիմա երրորդ խմբի բայերը։ Les verbes dont l'infinitif se termine par e perdent cette lettre au futur. Այն բայերը ֆրանսերում, որոնք ավարտվում են e-ով, որոնցից է օրինակ prendre-ն նշանակում է վերցնել, կորցնում են վերջին e-ն եւ e-ն հանում ենք, ավելացնում ենք վերջավորությունը։ Je prendrai, tu prendras, il prendra, elle prendra. Nous prendrons, vous prendrez, ils prendront, elles prendront. Mais faites attention, les autres verbes qui se conjuguent par la même règle. Ներքևում տեսնում ենք բայեր, որոնք խոնարհվում են նույն կանոնի համաձայն։ Այսինքն, եթե ավարտվում են համր e-ով, կորցնում են e-ն եւ դրանից հետո նոր ավելացնում ենք ապառնի անորոշ ժամանակաձևի վերջավորությունները։ Répandre, boire, rire, conclure եւ naître։ Ներքո նշյալ բայերը նույնպես խոնարհվում են նույն կանոնի համաձայն, սակայն ցանկը սպառիչ չեն։ Կան նաեւ այլ բայեր, որոնք եւս խոնարհվում են նույն կանոնի համաձայն։ Certains verbes en IR et leur composé perdent le I. Ունենք բայեր, որոնք երրորդ խմբի բայեր են, սակայն ինչպես նկատեցինք, ավարտվում են IR վերջավորությամբ։ IR-ը համարվում է երկրորդ խմբի բայերի վերջավորություն։ Եվ այս դեպքում իրենք կորցնում են in, այսինքն ակեղիղի դեպքում կորցնում է in եւ ստացվում է երկու r։ J'acquerrai, tu acquerras, il acquerra, elle acquerra. Nous acquerrons, vous acquerrez, ils acquerront, elles acquerront. Mais faites attention, on a des verbes, les autres verbes qui se conjuguent par la même règle aussi. Բայեր, որոնք նույնպես խոնարհվում են նույն կանոնով. courir եւ mourir. Courir, վազել, mourir, մահանալ. Et les autres verbes du troisième groupe. Être, լինել, avoir, ունենալ եւ aller, գնալ։ Եկեք միասին նայենք 3 ամենակարևոր բայերի խոնարհումները ֆրանսերենում։ Être, je serai, tu seras, il, elle sera, nous serons, vous serez, ils, elles seront. Avoir, j'aurai, tu auras, il, elle aura, nous aurons, vous aurez, ils, elles auront. Et la dernière, եւ վերջին բայը aller, որը նշանակում է գնալ։ J'irai, tu iras, il, elle ira, nous irons, vous irez, ils, elles iront. Սրանք երրորդ խմբի բայեր էին, որոնք իրենց անկանոնությունը ինչպես միշտ դրսևորում են եւ փոխում են բայի արմատը։ Ինչպես տեսակ, être-ն serait, avoir, aurait եւ aller-ն դարձել է irait։ Դե ինչ, մենք այսօր սովորեցինք ապառնի անորոշ ժամանակաձևը, որը ցույց է տալիս ապագայում կատարվող գործողություն։ Կազմության համար մենք վերցնում ենք բայը եւ առանց փոփոխություն կատարելու ավելացնում ենք ապառնի անորոշ ժամանակաձևի վերջավորությունները։ Դե ինչ, շնորհակալություն եմ հայտնում տեսադասը դիտելու համար։ Կհանդիպենք հաջորդ դասի ընթացքում։